Այսօր նաև հայտարարություն է տարածել ազատամարտիկ հանրապետություն կուսակցությունում իր գործունեությունը ժամանակավորապես կասեցված Սմբատ Այվազյանը։ Պարոն Այվազյան, շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Դուք նույնպես կոչով դիմել եք Սերժ Սարգսյանին, ինչը ձեզ ստիպեց։ Դուք չեք ընդունում փետրվարի 18-ի նախագահի ընտրությունների արդյունքները։ Բարև ձեզ, ես դրա մասին հարցազրույց արդեն տվել եմ, չեմ ուզում խորանալ, իհարկե ամբողջությամբ այն կեղծվածեր, կեղծիքի, ընտրակեղծիքի մեքենան աշխատել է ընտրություններից դեռևս շատ վաղ առաջ, և ավարտը իր փորձում էր տալ փետրվարի 18-ին, նրանց չհաջողվեց դա անել, որտեղ ժողովրդը հանկարծ արթնացավ, ոգին ժողովրդի իշխանություններին ասեց, որ մենք այս իրավիճակում չենք ուզում ապրել, այսպես չենք ուզում ապրել, և վերջինաշրջ Սերժ Սարգսյանը պարտավոր է հասկանալ, որ այն ուժերը, որոնք իրենց սատարում են, նրանց համար գլխավոր արժեքը փողնու իշխանությունն է։ Իսկ դուք բացառում եք, որ Սերժ Սարգսյանը չի տիրապետում իրավիճակին, այսինքն այսկապես հավատում է, որ ընտրվել է, իրեն այդ ձայները տվել են, ոչ թե կենտրոնական ընտրական հանձնաժողովը նկարել է, ինչպես ասում են։ Ես համոզված եմ, որ ինքը տիրապետում է ընտրությանը, որովհետև ինքը գիտի, որ Հայաստանում այսօրվա դրությամբ բնակվում է 1.2 միլիոն ընտրող, իսկ 1.2 միլիոն ընտրողի դեպքում չէր կարող ընտրությանը մասնակցել 1.5 միլիոն մարդ, հետևաբար ինքը հստակ տիրապետում է։ Գումարած դրան ինքը իրավիճակին էլ է տիրապետում, որտեղ ընտրություններից մի քանի օր առաջ և Վարդենիսում, և Աշտարակում, և Ապարանում նա դիմեց ժողովրդին ասելով, որ անպայման գնան և ձայն տան, եթե իրենք չգնան ընտրության և ձայն չտան, ապա այդ ձայները գողանալու են, իսկ ովքեր են գողանալու, ըստ Սերժ Սարգսյանի, գողանալու են այն մարդիկ, որոնք թալանում են երկիրը, թալանում են իրենց, և երկիրը պղտոր ճահիճ են դարձնում։ Ընդդիմությունը թալանում է։ Ընդդիմությունը թալանելու հնարավորությունը նույնիսկ չունի էլ, որ թալանի։ Այսինքն այդ հարցը միանշանակ փակված է։ Իհարկե։ Եվ ինչ հնարավոր զարգացումներ եք հետ ընտրական դուք կանխատեսում, ինչ կարող է տեղի ունենալ, օրինակ վաղը ժառանգությունը հարավակ է հրավիրում։ Հետընտրական զարգացումներ… Ձեր կարծիքով 2008 թվականի սցենարն է կրկնվում։ Կարծես թե այլ սցենար է այս դեպքում, բավական տարբերվում է 2008 թվականի սցենարից, այստեղ դեռևս գործող անձմիակը Ռաֆի Հովանիսյանն է, որը փոխեց ծրագիր և սկսեց մարզեր այցելել, հատկապես սկզբնական շրջանում այն վայրերը, որտեղ իրեն ձայն են տվել և կարողացել են արձանագրություն այնպես կազմել, որ ինքը հաղթի, այնուհետև մնացած մարզերի մնացած տարածները, սրանով փոխվում է 2000-ի տարբերություն 2008-ին, նոր քաղաքացիական էլեմենտներ են մտել շարժման մեջ, դասադուլի հետ կապված հատկապես և այն երիտասարդների հետ կապված, որոնք ներխուժեցին դիտորդների զեկույցի ժամանակ այդ տեղամաս և հստակ ինձ քաղաքացիական կերպով ցույց տվեցին և ասացին դիտորդներին, որ դուք մեզ պետք չեք, դուք խանգարում եք մեր երկրի դարձնելու, իսկ ես կասեի, որ ապագայում պետք է այնպես անել, պետք է ռադ անել այդ դիտորդներին երկրից, մեր երկրից։ Դուք հավատում եք, որ ուսանողները կարող են իրավիճակ փոխել։ Ուսանողները իհարկե կարող են իրավիճակ փոխել, այսօր ինչ է տեղ ունենում երկրում, այսօր փորձում են ազատությունից զրկել մեր ուսանողներին, մեր ապագային, ասելով, որ նրանք պետք է դասի մասնակցեն, ենթադրենք պատերազմեր լինում, մեր բանակում 18-ից 20 տարեկան երիտասարդներ են, 22-23 տարեկան երիտասարդներ են, այն տարիքի երիտասարդներ, որոնք ուսանողներ են, ուրեմն նրանք պատերազմ չպետք է գնան։ Ես եղել եմ մեծ ընտիգան աշխարհազորային գնդի կազմում, ղեկավարներից կամ հրամանատարից, չգիտեմ ինչպես ուզում եք ասեք, և իմ գնդի շտաբի պետը եղել է ուսանող, իրավաբանական ֆակուլտետի 7-րդ կուրսի ուսանող Տիգրան Սարգսյանը, այսինքն ինչ է, ուսանողները չպետք է երկրի կառավարմանը գլխավոր հարցերին մասնակցել, այսօր էլ պատերազմին հավասարազոր իրավիճակ է մեր երկրի համար, մենք ընտրում ենք ճանապարհ, պետք է ընտրենք ճանապարհ, որ ճանապարհով գնանք, թողենք այս նույն իրավիճակը, այս իրավիճակի պատճառով երկրից հեռանում են մարդիկ, արտագաղթում են, թողենք, որ երկիրը դատարկվի, սամանամեր շրջանները դատարկվեն, թե ուսանողները պետք է մասնակցեն և իրենց ապագան իրենց ձեռքով կերտեն։ Շատ լավ, և մեկ պարտաբանում էլ կուզեի, վերջերս նման տեսակետ հնչեց, որ Շուշայի ազատագրման հետ կապված Լևոն Տեր-Պետրոսյանը տեղյակ չէր կամ դեմ էր այդ օպերացիային։ Դա ծիծաղելի է, գլխավոր հրամանատարը չի կարող այդպեսի մեծ օպերացիայից տեղյակ չլինի, նույնիսկ ավելին, ես չեմ ուզում ավելին ասել, ես հաստատ կարող եմ ասել, որ Լևոն Տեր-Պետրոսյանը ամբողջ պատերազմի ժամանակ գլխավոր հրամանատարն է եղել և տիրապետել է իրավիճակին, ես նրա հրամանով, հրամանագրով նշանակվել եմ արտակարգ
դրության պարետ մի քանի վայրերում եւ ես հաստատ գիտեմ, որ ինքը մանրամասներ ամեն ինչին տեղյակ։ Իսկ այսօրվա իշխանությունները պետք է հասկանան, որ ամսի 18-ին, փետրվարի 18-ին ինչը մերժեց ժողովուրդը։ Ինչը մերժեց։ Մերժեց այն ճանապարհը, որով հիմա գնում են, այն ճանապարհը, որով այս երկիրը այս վիճակի են հասցրել, այն ճանապարհը, որով դատարկվում է երկիրը, պետք է հասկանան, պետք է հասկանան եւ սեն Սերժ Ռաֆի Հովանեսյանը առաջարկներ արեց։ Ռաֆի Հովանեսյանի առաջարկները մերժվեցին։ Այժմ պարտավոր է Սերժ Սարգսյանը ինքը առաջարկությունը հանդես գալու, այս իրավիճակից դուրս գալու հետ կապված։ Որտեղ քննարկում են։ Առաջարկները պետք է լինեն ըստ էության։ Այդ առաջարկների արդյունքում մենք պետք է ունենանք այնպիսի երկիր, որը չեն հեռանում մարդիկ, որտեղ այս երկիրը ամեն մարդ համարի իր տունը։ Եվ Սերժ Սարգսյանը պարտավոր է սա հասկանալ եւ իշխանությունը սկսել փոխանցել ժողովրդին։ Ինքը դրա մեխանիզմները գիտի։ Այդ փոխանցման գործընթացը կարող է չլինի մի օրում, կարող է լինի քայլ առ քայլ, կարող է լինել միանգամից։ Վերջին հաշվում Սերժ Սարգսյանը հասկանում է եւ լավ գիտի, ակետից բեկետ գնալու բազմաթիվ ճանապարհներ կան եւ հնարավորություններ կան, այնպես որ ինքը հապաղելու իրավունք չունի, ինքը իրավունք չունի միջազգային շնորհավորանքների կամ այդ միջազգային այլ երկրների նախագահների շնորհավորանքների եւ դիտորդների զեկույցի հետեւում թաքնվելու, ինքը պարտավոր է հիմա խոսել։